Խորհրդարանում ստեղծված քննիչ հանձնաժողովը քննարկման առարկա կդարձնի նաև թե արդյոք նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործով դատախազությունը պատշաճ հսկողություն իրականացրել է թե ոչ։ Նշենք, որ այսօր տեղի ունեցավ արդարադատության իրականացմանը խոչընդոտելու արդար դատաքննության իրավունքի հեռախոսային խոսակցությունների գաղտնիությունը խախտելու փաստերի առնչությամբ երկրում մարդու իրավունքների պաշտպանության մակարդակը քննության առարկա դարձնելու նպատակով ստեղծված քննիչ հանձնաժողովի Անդրանիկ նիստը, որի ընթացքում որոշում կայացվեց հաջորդ չորեքշաբթի կայանալիք նիստում աշխատանքային նախագծեր ներկայացնել, մասնավորապես թե քննիչ հանձնաժողովը ինչպիսի փաստաթղթեր է պահանջելու պետական տարբեր մարմիններից, որ պաշտոնյաներին կամ փորձագետներին են հրավիրելու հանձնաժողով։ Նկատենք, նման հանձնաժողով, որն օժտված է բավական լայն լիազորություններով, առաջին անգամ է ստեղծվել հանրապետականների նախաձեռնությամբ։ Առիթը ԱԱԾ-ի տնօրենի և ՀԿՑ ղեկավարի միջև տեղի ունեցած խոսակցության գաղտնալսված ձայնագրության հրապարակումներ։ Ուշագրավ է, որ նիստից հետո հանձնաժողովի անդամ պետաիրավական հանձնաժողովի նախագահ Գևոր Կոստանյանը շեշտեց, թե քանի որ հայտնի ձայնագրության հետ կապված կոնկրետ արդարադատության իրականացմանը խոչընդոտելու մասով քրեական գործ հարուցված չէ, ապա դա թույլ է տալիս, որպեսզի խորհրդարանում ստեղծված քննիչ հանձնաժողովը մանրամասն անդրադառնա այդ խնդրին։ Մենք ունենք հատուկ նորմ քրեական օրենսգրքում արդարադատության իրականացմանը խոչընդոտելը, քրեական օրենսգրքի 332 հոդվածն է, իսկ այդ փաստի կապակցությամբ քրեական գործ հարուցված չի, հետևաբար այդ շրջանակներում հանձնաժողովը իրավասու է ամբողջությամբ քննություն իրականացնել, բայց այստեղ չափազանց կարևոր է մեզ համար, որ եւ հեռախոսային խոսակցությունների գաղտնիության եւ արդարադատության իրականացմանը խոչընդոտելու փաստերը կապված են կոնկրետ քրեական գործերի նախաքննության ընթացքի հետ կամ կալանավորման միջնորդությունների օրինականության հետ։ Եվ մեզ նաև մտահոգում է, ես հանձնաժողովի նիստին էլ դա ասացի, որ քանի որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ նախաքննության և հետաքննության օրինականության նկատմամբ հսկողությունը իրականացվում է դատախազի կողմից, այսինքն դատախազության կողմից, այսինքն դատախազությունը այն սահմանադրական մարմինն է, որի հիմնական առաքելությունը ի թիվս այլ հանգամանքների հանդիսանում է հետաքննության և նախաքննության օրինականության երաշխավորումը, մենք պետք է նաև քննարկման առարկա դարձնենք, արդյոք տվյալ գործի շրջանակներում, տվյալ դատավարական գործողությունների շրջանակներում, այսինքն գործի մասին դուք նկատի ունեք, եւ ընդհանրապես իրականացվում է պատշաճ հսկողություն օրինականության կատարման նկատմամբ, այսինքն հսկողություն եղել է թե չեղել կամ պատշաճ է եղել թե ոչ, որովհետև սա կարծում եմ ցանկացածից պետք է մտահոգի այն առումով, որ կրկնվեմ, ամենահիմնավորված լինելու պայմաններում գործի, եթե օրինականությունը պատշաճ երաշխավորված չի, դա քննության որևէ փուլում կամ ներպետական ացաններում կամ հնարավոր է նաև միջազգային իրավական ացանների որոշումների արդյունքում հանգեցնի արդարացումների, ինչը ես կարծում եմ, որ բոլորիս համար շատ մտահոգիչ է։ Նշենք, որ ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համաձայն քննիչ հանձնաժողովը կարող է գրավոր դիմել պետական և տեղական ինքնակառավարման մարմիններին և պաշտոնատար անձանց, պահանջելով իր իրավասության ոլորտին վերաբերող անհրաժեշտ տեղեկություններ, հանձնաժողով հրավիրել իրավասու պաշտոնատար անձանց, ինչպես նաև այն անձանց, որոնք ներկայացրել են հանձնաժողովի իրավասության ոլորտին վերաբերող տեղեկություններ։ Ավելին, խորհրդարանի քննիչ հանձնաժողովը կարող է ստանալ պետական, ծառայողական, առևտրային կամ օրենքով պահպանվող այլ գաղտնիք պարունակող տեղեկություններ, այդ թվում նախաքննական գաղտնիք պարունակող։ Սա նշանակում է, որ ԱԱԾ-ի տնօրենի և ՀԿՑ պետի գաղտնագրված ձայնագրության քննարկման շրջանակում հանձնաժողովը կարող է հրավիրել բազմաթիվ պաշտոնյաների ստանալ կարևոր փաստաթղթեր։ Իդեպ, պատասխանելով ազատության հարցին, թե արդյոք կարող է արձանագրել, որ արդարադատության իրականացմանը խոչընդոտելու երևույթը նոր չէ և առկա է եղել նաև իր գլխավոր դատախազ եղած ժամանակահատվածում, Գևոր Կոստանյանն ասաց, թե ինքն իրեն նման շռայլություն թույլ տալ չի կարող։ Գիտեք ինչ կա, դուք կարող եք որպես լրագրող նման հետևության գալ, ես չեմ կարող ինձ շռայլություն թույլ տալ իմ մասնագիտական փաստով, մասնագիտության փաստով պայմանավորված նման գնահատականներ տամ առանց փաստերի, եթե կան նման դեպքեր, ապա դրանք պետք է պատժվեն, եթե երբևէ նման դեպք կա եւ եղել է, ես չեմ բացառում, բայց վստահ եմ, որ դա պետք է լինի փաստարկված եւ հիմնավորված, ես չեմ կարող ինձ նույն շռայլությունը թույլ տալ, ինչ որ դուք
Նկատենք, թեև խորհրդարանական ԵԼ խմբակցությունը դեմ էր քննիչ հանձնաժողով ստեղծելու հանրապետականների առաջարկին, սակայն այսօր բոլոր խմբակցությունները, այդ թվում ԵԼ-ի ներկայացուցիչը, մասնակցում էին նիստին։